կորցրել են ժողովրդի աջակցությունը, իրենք միակ հույսը դրել են ճնշումների վրա, ռեպրեսիաների վրա, բայց դա իրենց բացարձակ չի օգնելու, մեկ մարդու ձերբակալում են, տեղը 1000 մարդ է ավելանում, դրա համար դա խնդիր չի։ Կարող եմ մի հարց հիշեցնել, հետո փոխանցեմ իմ գործընկերներին։ Դուք հանդիպումներից մեկի ժամանակ, հատկապես հարմար վիրցիների հանդիպման ժամանակ, ասացիք, որ մի բացահայտում արեցիք, որ ամենածանր պայմաններն անցել եք եւ 5-րդ օրը ձեզ առավելագույն պայմաններն էին առաջարկում, մի քաղաքական հայտարարություն արա, որ քաղաքականություն չես մտնելու եւ ամեն ինչ լավ կլինի, այսինքն ձեզ ազատ կթողնեն։ Դա ոչ միայն 5-րդ օրն են, շարունակեք։ Ուզում եմ իմանալ, ինչ առաջարկ է եղել, բովանդակությունը հատկապես, ում կողմից է եղել, ինչ պայմաններով։ Դա եղել է բանտի խցի պայմաններում, առաջարկությունը արել են իմ Մոսկվայի ընկերների միջոցով, բայց նախքան այդ առաջարկությունը, նույնիսկ մինչև ձերբակալելը, որ 1000 հոգով հարձակվել էին տան վրա, իրենք բարձր մակարդակով կոնկրետ ինձ արել են առաջարկություն, որ գնամ սուրճ խմեմ մի տեղ, հայտարարեմ, որ եկեղեցուն չենք պաշտպանելու, դրանից հետո թե էլեկտրական ցանցերը, թե ամեն ինչը հետ է վերադարձվում, ես չեմ ընդունել առաջարկությունը եւ գնացել ենք առաջ։